Հայաստանը բնակ գեզդիներս, այսօր ավարտելով Ամերիկայի միացյալ նահանգների դեսպանատան մոտ մեր բողոքի ձայնի կատարելու միացյալ նահանգների վարած քաղաքականության վերաբերյալ։ 2003 թվականին, երբ միացյալ նահանգները ներդրեց Իրաք առանց մակետության, պատճառաբերություններից մեկը այն էր, որ պետք է պաշտպանվեն ազգային փոքրամասնությունների իրավունքները։ Սակայն այդ ներդրումից հետո ազգային փոքրամասնությունների մեջ շներարվեցին իրաքաբնակ եզդիները եւ ասորիները։ 2003 թվականից հետո հազարավոր եզդիներ սպանվել են Իրաքում իրենց ազգային կրոնական պատկանելության համար։ Ամերիկայի միացյալ նահանգների իշխանությունները ոչ մի քայլ չեն ձեռնարկել պաշտպանելու եզդիների իրավունքները, պաշտպանելու նրանց կյանքի իրավունքը։ Մենք բողոքում ենք այս անտարբերության դեմ, որը ցուցաբերում է միջազգային հանրությունը իրաքաբնակ եզդիների նկատմամբ։ 2007 թվականի ապրիլի 23-ին Իրաքի Մոսուլ քաղաքում ազգությամբ 24 եզդիներ գնդակահարվեցին իրենց ազգային կրոնական պատկանելության համար։ Գնդակահարվողների մեջ 11 ընտանիքի անդամներ էին, մեկը 10 տարեկան։ Գնդակահարությունը իրականացվել է քուրդ ահաբեկիչների կողմից Իրաքի ոստիկանության հետ համագործակցելով։ Գնդակահարությունից հետո ոչ ոք պատասխանատվություն չի կրել կատարված գործողությունների համար։ Դրանից հետո բազմաթիվ այլ հանցագործություններ են տեղի ունեցել, հալածանքներ են տեղի ունեցել եզդիների նկատմամբ, եւ այդ հալածանքները չեն գտել իրենց արձագանքը։ Ներկայումս մենք պատրաստվում ենք նամակ հանձնել Ամերիկայի դեսպանատանը, որը կփոխանցվի իրենց կառավարությանը, գուցե։ Մեր նպատակն է ոչ թե արդարություն պահանջելու, քանի որ միացյալ նահանգները իրենց քայլերով ցույց են տվել, որ պատրաստ չեն արդարության հետևից գնալու։ Իրենց համար ավելի կարևոր է ֆինանսական եւ քաղաքական շահը, որը ապացուցվել է նաեւ հայոց ցեղասպանության չընդունմամբ։ Հիմա այն նամակը, որը պետք է հանձնվի միացյալ նահանգներին, ես կընթերցեմ բարձրաձայն, որպեսզի բոլորը տեղեկանան, թե ինչ ենք մենք պահանջում։2003 թվականին առանց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի թույլտվության Իրաք ձեր ներխուժումը պատճառաբանված էր նաև Իրաքում բնակվող ազգային փոքրամասնությունների անվտանգության ապահովմամբ։ Ձեր հայտարարությունները, որ Իրաքում ժողովրդավարություն է հաստատելու, մեծ ցույց ներշնչեց եզդիներին, ովքեր հայրամատներ շարունակ ապրել են վախի մթնոլորտում։ Սակայն իրականում ազգային փոքրամասնություններ ասելիս դուք նկատի չունեք այնտեղ բնակվող եզդիներին։ Իրաքում ձեր զորքերի հայտնվելուց հետո ոչ մի դրական փոփոխություն չեղավ ազգության եզդիների համար, եթե չասենք հակառակը։ 2003 թվականից սկսած, երբ ԱՄՆ-ն իր հովանու տակ առավ քրդական ինքնավարությունը, եզդիների նկատմամբ հալածանքները ավելի մեծ թափ ստացան։ Այս տարիների ընթացքում հազարավոր եզդիներ սպանվել է, իսկ արդեն 500,000 եզդի լքել է իր պատմական հայրենիքը։ Իրաքում սպանվող եզդիների խնդիրը ԱՄՆ-ի իշխանությունները անտարբերության են մատնում, բայց ինչպես ապացուցել է պատմությունը, դուք հիմնվում եք ոչ թե մարդու իրավունքների, այլ ձեզ համար հիմք է ծառայում քաղաքական և տնտեսական շահը։ Վառ օրինակ է նաև հայոց ցեղասպանության չճանաչումը, քանի որ Թուրքիան ԱՄՆ-ի համար ավելի կարևոր գործոն է, քան միլիոն ու կես այն անմեղ հայերի կյանքը, որոնք զոհ գնացին թուրք հրոսակներին։ Իրավամբ կարելի համարել, որ այսօր Իրաքում եզդիների նկատմամբ իրականացվող ցեղասպանությունը հայերի ցեղասպանության շարունակությունն է։ Քանի որ եթե ժամանակին հայերի նկատմամբ կատարված ոչռագործությունը ստանար իր խստագույն գնահատականը, այսօր չեր շարունակվի փոքր ժողովուրդների այս դեպքում եզդիների ցեղասպանությունը։ Անտարբեր լինելով եզդիների հանդեպ կատարվող հալածանքների և իրագործվող բնաջրման ծրագրին, դուք նույն չափ մեղսակից եք, որքան քուրդ և արաբ ահաբեկիչները։ Այսօր մենք հավաքվելով այստեղ ձեզանից չենք պահանջում արդարություն, արդարության հաստատում, քանի որ դա ձեր ուժերից վեր է։ Մենք եկել ենք ձեզ թույլ տալու ձեր
մեղսակցությունը իրաքում կատարվող բարակցությունների մեջ ԱՄՆ կառավարությունը լավ է գիտակցում, որ իր երկրի հարստությունը դիզվել է ժողովուրդների դժբախտության գնով։ Մեզ մնում է հորդորել ձեզ դարձի գալ դեպի մարդկային արժեքները, անտեսելով եզդիների խնդիրները, ոչ մի լավ բանի չի ազնի մարդկությունը։ Ուզում եմ պատմական հիշեցում անել, որ հայոց ցեղասպանությունից հետո, երբ միջազգային հանրությունը անտեսում էր հայերի գլխին կախված այդ դժբախտությունը, հայերը իրենց միջոցներով փորձեցին հասնել պատմական արդարության։ Եվ ստեղծվեց ասելա, մենք կոչ չենք անում ինչ-որ բռնի գործողությունների, սակայն երբ միջազգային հանրությունը, Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ այլ միջազգային կառույցներ անտեսում են եզդիների խնդիրները, նրանց հանդեպ կիրառվող հալածանքները, եզդիները ստիպած կլինեն իրենք իրենց պաշտպանությամբ զբաղվել։ Ինչու միացել նահանգները, որովհետև 2003 թվականից միացել նահանգների զոն միջազգային կառույցները, միացյալ նահանգները անտարբերություն են ապրում USD ազգային ծիրակի հանրապետությունն ու ֆեդերացիոնը ամբողջական աշխարհությունը, մենք ինքներս թե փոքր լինելով ամբողջ աշխարհում, մենք ենք փորձում մեր իրավունքները պաշտպանել լինելով եւ ստիպելով միջազգային կառույցները։ So since the US and others are ignoring this fact of the crime happens against the Yazidis in Iraq, we, the Yazidis, though we are small, we are just trying to make some effort and to do something to help the Arabs. Մենք հույս ունենք, որ Միացյալ Նահանգների արձագանքի մեր ակցիային եւ անպայման սրանից հետո դրական փոփոխություն կլինի ազգային համասնությունների մասնավորապես ես դինելի նկատմամբ Իրաքը։ And we are hoping that the US government will support us, help us with this and the rights of minorities in Iraq and Yazidis will get better protection. Ես դինելի վիճակը այնքան ծանր է Իրաքում, որ ես դինելի գերակշռող մասը արդեն Իրաքի Հանրապետությունից գերտերի դեպի եվրոպական երկրներ, ապաստան գտնվող այդ երկրներ։ Yazidis are facing way too many difficulties in Iraq, so that majority of them have already emigrated to European countries already. Մեր խնդրանքը պահանջը Միացյալ Նահանգների մտավորական աշխատանքները։ Our request and our demand to the US is to take some consistent efforts in Iraq. Thank you for coming today and expressing your views to us, and I'll make sure that this is transmitted to Washington and our government understands your շնորհակալություն հայտնելով մասնակիցներին, ովքեր այսօր իրենց բողոքի ձայնը բարձրացրեցին Իրաքում կատարվող իրադարձությունների վերաբերյալ։ Ուզում եմ ասել, որ վաղը ևս եւ եզդիների եւ հայերի համար պատմական օր է, քանի որ հայերի դեպքում ևս իրենց ցեղասպանությունը անտեսվում է եւ ոչ մի կերպ միջազգային հանրությունը համապատասխան գնահատական չի տալիս։ Հիմա երեկոյան լինելու է ջայերով երթ, մենք մեր
ըս ակցիայի մասնակիցները երեկոյան միանալու են Ջայրով երթին եւ հարգելու են հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ Այսքանով Ամերիկայի դեսպանատան մոտ մեր ակցիան ավարտվեց, կարծում ենք Միացյալ Նահանգների կառավարությունը ինչ որ կերպ կարձագանքի այս խնդրին, որը մենք բարձրացրեցինք, ավելի ճիշտ որին իրենք են լավ տեղյակել, որ կա նման խնդրի։ Հուսանք, որ ինչ որ կերպ կբարելավի Իրաքում ապրող եզդիների վիճակը, եւ նրանք ամեն օր չեն ապրի մահվան վախով, որ հաջորդ օրը հնարավոր է չլուսացնեն։ Ես իմ խոսքում արդեն նշեցի, որ բացի եզդիներից նաեւ Իրաքում հալածանքներ են ենթարկում ասորիները։ Կարծում ենք, որ բոլոր ազգային փոքրամասնությունները իրավունք ունեն ապրելու այն երկրում, այն որը իրենց համար պատմական հայրենիք են համարում, որը իրենց հայրենիքն է, որի համար ստեղծում եւ արարում են։ Հուսանք, որ այս խնդիրները կհայտնվեն միջազգային հանրության ուշադրության կենտրոնում։